Ես երկու հարց տամ եմ, հասացի հետ կապված, բանկը չեմ։ Այ, ես ընտրում եմ ձեզ, որպեսզի դու հարցերը չդիտարկեք, որպես որևէ կողմնակալության դրսևորում, դրանք կարող են մի քիչ ռեկտորով սուր լինել, բայց նպատակ են հետապնդում հստակ հասկանալու նաև ձեր անձնական մոտիվացիաները, որտեղ ինչ էլ մենք անենք այստեղ, եւ ինչպես էլ բարենք, եթե դատարանը որոշի ձեր նկատմամբ այլ ընտրանքային խախտման միջոց կիրառել, այն պիտի լինի հոգեբանական ներազման դրսևորում, այն պիտի պայմանավորված լինի, ինչպես դուք նշեցիք, նաեւ ձեր անձնային հարկանշներով, հոգեկերպվածքով, ձեր վարքագծով ամբողջ տարիների եւ այս գործի վարեթի ընթացքում։ Դրա համար խնդրում եմ այդ հարցերին պատասխանել ոչ թե ձեր անձը վիրավորված զգալու, այլ հասկանալով, որ դատավարական գործընթացներում Հայաստանի Հանրապետության դատարանում է եւ բոլորի համար մեծ պատիվ է դատարանը պատասխանել դատավորի հարցերին, ինչպես եւ դատավորի համար մեծ պատիվ է իրականացնել ապահովությունը։ Այ ձեր ամբողջ կենսագրության ընթացքում 20 տարի դուք իսկապես երկու պետականության առաջի դեմքն եք եղել՝ Լեռնային Ղարաբաղի, այժմ Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության։ Ինչպես եք մտածում, այ որևէ մեկը կարող է ձեր խոսքը դրշել, ինչ որ մեկը կարող է ձեր խոսքին դեմ որևէ բան ասել, չլսել ձեզ, չենթարկվել, չհամաձայնվել, դուք ո՞նց կվերաբերվեք այդ երևույթներին։ Դրում բոլորը կա իմ ասես կերպարիցիներով, որը մի չէ կարող։ Ես լավ պարզաբանեմ, որ գնանք առաջ, մինչև դուք ձեր պատասխանը կձևավորեք ձեր մտքին մեջ։ Ի վերջո ձեր ենթադրությունը դատական ակտի, որ ռիսկերը բառնակում վարության, խոչընդոտման ենթադրությունն է։ Այսինքն դուք կարող եք ներազդել վկաների, տուժողների եւ այլ անձանց վրա, եւ վերջնես կարող են փոխել իրենց ցոցմունքները կամ որևէ այլ կերպ ձեր ազատության մեջ գտնվելով խանգարել վարույթին այդ խոչընդոտման շրջանակներում։ Դրա հիմքերում ընկած է նաև ձեր պաշտոնը, բարձր պաշտոն զբաղեցնելու երկարատև, բարձր պաշտոն զբաղեցնելու հանգամանքը, այլ նաև ձեր հոգեկերպվածքը եւ ձեր էությունը։ Դա մեր սկզբի հասկանալ ձեր վերաբերմունքը այդ երևույթին, որի փաստական հանգամանքներ դատարանը գնահատի արդեն։ Ես հասկացա, որ ուղղակի իրության մասին ես կարծում եմ, որ շատ է քիչ բնակա մեր իրության նկատմամբ դիսցիպլինից։ Ընդհանրապես նաև որ ես մարդն եմ, որ միայնակ որոշումներ եմ կայացնում, ես ձեզ ասեմ, իմ ամենից լավ իմ հետ աշխատած պաշտոնյաները նրանք էին, ովքեր իրենց մեջ համառակություն էին գտնում, դիջեր։ Սա է և որոշումների որակը դրանից է կախված։ Եվ ամենից մեծ արգանքը ես ունենում եմ հենց այն մարդկանց նկատմամբ, այն պաշտոնյաների նկատմամբ, որոնք կարող են կարծիք ասել չհամաձայնվել։ Եվ ուղղակի մենք դառնում էինք, այսպես ասենք, հանրային խորություններով չէին կարող, բայց երբ որ հավաքում էին իմ մոտ բարեփոխումների, տարբեր ոլորտների, ծանրակում բարեփոխումների հնարավորություն։ Ուղղակի մասնակիցներից է տարբեր պետակտերը ես կարծիք ոսով եմ թերեսով չեմ։ Ճիշտ հակառակ։ Եվ այդ որոշումների որակը գալիս է հենց նրանից, որ կարծիք է լսվում և բավական լուրջ խորը քննարկումներ է արժում։ Ես զգալիս եմ, ասում եմ, սենց եմ մտածում, որ նախագահ չի կարող մասնագետի մի բոլորը, ոչ հնարավոր չէ։ Այդ ընդհանուրը կտում հայտեր չի։ Հակառակ, եթե դիմացինի մեջ տեսնում ես մի մարդ, որը պատրաստ է հակագրվել, ասում ես հականք ես բարի մարդպախություն դարման։ Սա սաղվակի էրության կիրաբերդարով, և այդ բոլորը կա և հասկանում եմ, որ դա մի գուցե սենց որոշակի արտաքին չգիտեմ ժեստերի լեզու կամ այլ բառերով սկսեց կսպառվել։ Հիմա սենց է ձևավորվել, ընդունում եմ, որ այդ խնդիրը կա, այդ հարցը ձեր մոտ պետք է առաջանա։ Հիմա ինչ վերաբերում է երկրորդ մասին, գիտեք, ես կարծում եմ նույնիսկ տվյալ դեպքում այդ մտածման շեմա, երբ որ ասում են, որ պաշտոն է զբաղեցրել հանրային վարձը և կարող ես ազդել մարդկանց վրա, ես ուսում ու կոգայով ու տանում, պատշաճ վարկագիցի դրսևորում է ապոնում,
Մոտին հակառակ մտավում է։ Ինչ թե հասկանան, որ այդ բարձր պաշտոնը, այդ ինքնավարությունը կողմը լրացուցիչ պատասխանատվություն է դնում որևէ բան չանել, որով դու կարող ես կողանալ անունը պարտավորել։ Եթե մարդ իր անունը իր նկատմամբ վերաբերվում, խարը քարին դնելու ամբողջ կյանքն է կարող։ Իմ համար զարմանալի է, երբ դատախազությունը իմ պաշտոնավարման հանգամանք օգտագործում է որպես հնարավորություն մարդկանց ճնշելու վրա։ Իմ համար սա մի գործոն է, որը բացառում է, որ ես որևէ մի բան անեմ, որից ես կարող եմ ամաչել։ Ընդ ճիշտ հակառակ, այսինքն 170%-ից հակառակ ընկալումը ունեմ այս արձիները վերաբերյալ, որ ես